et puis également la communauté européenne, qu'on n'entend pas du tout, hein, on les entend pas, voilà. Bravo madame, bravo voilà. Bravo, bravo madame, bravo. Աշխարհում բնակվող հայեր ջան, ասա ախպեր, ասեք մենակ ժուռնալիստ չէ թանկ։ Հա, ասա էլի ախպերս։ Տղեկ, հայերեն ասա։ Տղեկ, ռաս, ռաս, ասա որ ժուռնալիստները անպայման միջև չգան, չեն գնա։ Ուրեմն հենց հիմա բանակցություններ ա ոստիկանների հետ։ Ուրեմն տղեկ ջան, ուշադրություն, հիմա ամբողջ աշխարհը մեզ տեսնում ա, հենց այս վարկյանին Ֆրանսիայում բնակվող հայերով գտնվում ենք Բելգիայի եւ Ֆրանսիայի սահմանին։ Եվ մեր ժողովրդից մի մաս գտնվում են Լյուքսեմբուրգ Ֆրանսիայի սահմանին, եւ մեր Բելգիայում բնակվող եւ Գերմանիայում Հոլանդիայում բնակվող ախպերները, քուրերը, բոլորը գտնվում են Բելգիայի Հոլանդիայի սահմանում, մի մասը Բելգիայի եւ Ֆրանսիայի սահմանում, ամբողջ Եվրոպան այսօր բոլոր հայերով ոտքի են կանգնել եւ ճանապարհները պետք է բանալիզացնենք, որպեսզի ամբողջ Եվրոպան մեր ձայնը լսի։ Հայաստան! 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 Ու նաև ասեմ, որ մեր ախպերները հայերը գտնվում են նաև Շվեյցարիայի սահմանում, Իսպանիայի սահմանում եւ Իտալիայի սահմանում։ Տղեկ, մի հատ մեր ախպերների, մեր ծափերը, մեր ախպերներ, մենք ձեր հետ ենք։ Հայեր! Արցախ! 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 Հիմա ժողովուրդ ջան, մենք էս ընդամենը ռոպեներ առաջ պարալիզացրել ենք բարիզբուն իմաստով սահմանը, ոչ թե ինչ որ քաղաքի ճանապարհ, այլ սահմանը։ Հիմա մենք սպասում ենք պետական մարմինների ներկայացիչներին, հա, ոստիկաններ են մոտիկացել, հիմա նաև սպասում ենք ավելի շատ երևի ոստիկանների, ահա այնտեղ ուզում են որ ճանապարհները բացենք, բայց դե մենք հա, բայց դե մենք էստեղ ենք մնալու միջև մեր, հա, միջև մեր ձայնը չհացնենք պատկամարմիններ։ Տղեր, եկեք, տղեր, եկեք, ցավները տանեմ, եկեք։ Ախպեր, ասում եմ, ընդե հողի կինկա բացում են։ Հա, տղեք, դուք եկեք ցավները տանեմ։ Այդ ավտոն անի, ախպեր, արեք մնացածը։ Ոչինչ, լավ, նորմալ է, նորմալ։ Օղեք, ախպեր, էս նորմալ է, ի՞նչ է։ Հիմա էս տղեք, հիմա էս ուղիղ եթերը տենում են նաև մեր ընկերները, ովքեր հիմա ամբողջ ճանապարհներին են, ովքեր հիմա փակել են ճանապարհները, հայր ջան, ովքեր դեր մոտիկ են ճանապարհներին են, արդեն ներողություն են խնդրում, որ չի կարող մոտենալ, որովհետև ճանապարհները արդեն փակե, ոչ միայն այդպես հասարակաղակի ճանապարհներ են, այլ միշտ պետական ճանապարհ է, որտեղից հատվում են պետությունները, հենց սահմաններ։ Ու մենք այսօր մենք հավաքվել ենք այստեղ մենք հայերով, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք Եվրոպային եւ ամբողջ Եվրոպան, որպեսզի մեր ձայնը լսի, որովհետեւ այս քանի օրերի ընթացքում ոչ մի դրական շարժ չկա իօքուտ մեր Հայաստանի, մեր եվրոպական պետությունների ղեկավարները այստեղ պարզապես սպասում են բախտի կմաճուկին են թողել այն հանգամանքը, որ մեր Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ժողովուրդը այս պահին պատերազմական գոտում է եւ շատ վատ իրավիճակ է, եւ մենք եկել ենք նաեւ այստեղ, որպիսի կոչ անենք, որ եվրոպական պետությունը ընդունի թուրքերի եւ ադրբեջանցիների, այն որ իսլամիստներ են տարել սահման եւ խաղաղ ժողովրդին եւ մեր զինվորներին վրա գրակում են, եւ անընդհատ վարկյան շարունակվում է պատերազմը, մարդ ընչում են, Սուրո, Սուրո, քելեք սավը տանեմ, եկեք էլի մեռնեմ քեզ, եկեք ստեղ, ոչինչ թող, ինչ ուզում, մեռնեմ ձեզ, հիմա ասա ինչ ենք ասում ախպերս, ինչ են ասում, իմանանք, հա,
Ինչի 20-ը բան։ Բա ինչի 20-ը ծուր ջան։ Իրանք ասում են իմ քնտրանքը այդ ձևի է, ի գոնե իմ քնտրանքը 20 ավտոբուսով, որ ես բանի տեղ դրած եմ եկել իրանքերից։ Լավ, ապրես։ Այն օրը նտեն ծարին։ Շո մերնեմ քեզ։ Ուրեմն մենք արդեն 20 ավտով թողում ենք, խաղում ենք հետ։ Ժամանակը որը դուք գալնի մեր գործը։ Հիմա ես ուզում եմ ցույց տամ։ Ահա, սահմանն է, տեսնում եք այնտեղ։ Իրան, ջան, մեկ էլ լսում ես, հա, ասա, ասա մենք ճամփորդ բացենք միայն շտաբօգնության ավտոների ու տենց էլի։ Իրանք արդեն հանել զիֆրացա, որ իրանք լսեն է, մեկ էլ իրանք նայում են, էլի, այդ ախպերը շտաբօգնության ավտոների համար գործի ճամփ։ Մի կոմը, ախպերես, մի կոմը արդեն երևի մի 100 մետրի տարբերությամբ ֆրանսիական սահմանն է, եւ այն հատվածն էլ արդեն բելգիական սահմանն է։ Հիմա պետք է 20 մեքենայի պայմանավորություն կա, որ 20 մեքենա բացենք անցնեն, հետո շարունակենք։ Հենա ոչ էլի եկան, տղեկ, հենա էլի եկան։ Աջան։ Հիմա տղեկ, դուք եկեք, ստեղ շարունակում եք, մենք գնացինք։ Հայաստան! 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 Արմենիա! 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 Էրդողան, Ալիև, տերորիստ! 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 Ենով այն լավ տեղ դրոշակը դրեմ մեր, այդպես պետք է մեր դրոշակը միշտ լավ տեղերում լինի։ Սա Սայակը միսկի նահագողներ, նահագողին է, բանջում ենք անկախ ճանաչ Ղարաբաղը։ Տերորիստ։ Գոգանունա, գոգա։ Կներեք, որ ձեզ անհանգստությունը, բայց մենք եկել ենք։ Լավ, ախպերս։ Գնաց։ Ահա, ախպեր, մի ամաչի, մի ամաչի, ասա։ Ախպեր, ցավները տանեմ, մենք եկել ենք Եվրոպա։ Գուգո։ Գուգո, excusez-nous pour le Ան ասա, ախպերս, գնացինք։ Ախպեր, ասա, էլի ցավը։ Bonjour, excusez-nous pour vos dérangements. On avait bloqué les routes, et c'est pas que ici. C'est partout en France. C'est Iran, merci à Samelitsakin, c'est Iran. Չէ, ստե ասա Իրան, այտակ Գևին ասա ասա։ Samelitsakin ասեք, merci toi tan, ընկեր, ասեմ բնոկ արի։ Et merci les policiers. Merci. Merci beaucoup.